Ես չգիտեմ ով է լավություն էր արել, թե ինչ, բորբոսնած հացեր ու որդնած այսպես բան ա բերել, որը պետք է նշեմ, որ այստեղ դրված էր, բայց իմ կենդանիները չկերան։ Ժողովուրդ ջան, կան բաներ, որ անգամ ուտելու չեն։ Լավություն չեք անում, այստեղ բերում եք։ Շները չեն ուտում։ Չէ, որցուկ։ Հա, մուլտիկ ինչ կա, ներսարի։ Լունտիկն էլ այնտեղ է հանգստանում, դե կուտեք։ Ուտում են։ Հա, բրան, կեր։ Խելոք երեքով ուտում են։ Հա, բրաունչիկ, ոնց որ մազիկներդ համարյա թե ավելորդ մազերդ վերջացել ա։ Չէ, Բլեք։ Բլեք, խելոքս։ Պուպուշս։ Շատ խելոքն ես, է, շատ, շատ, շատ։ Լսի, մեկ-մեկ ինչ ես Մալինայի հետ կռիվ տալիս, թե որ պատուհանից նստեք։ Նստեք, էլի լիքը պատուհաններ ա։ Մալին, չկռվես էլ Բրաունի հետ։ Եղավ։ Դե լավ մնացեք։ Պուշս, մի նվնվա, Բլեք ջան։ Հա, սիրունս, մի նվնվա, Բլեքս։ Բլեք, լավ էլի, մի այդպես նվնվա։ Սիրունս։ Իշ, իշ, Բրաունշիկն ու Մալինան։ Դե լավ, լավ եք մնում, մինչև, մինչև մի բարի դուռ էլ ձեզ համար բացվի, չգիտեմ։ Դե լավ, վայ, ասի վերջ, Բլեք, մի նվնվա։ Տես, Մալինան չի նվնվում, հպարտ է իրան պահում, դե խելոք, լավ։ Հա, Զաբել ջան, որցուկ, պարտադիր չէր այդ մեքենայի վրա մի երկու բերան հաչալը։ Հարգելիներս, հանել եմ, էստեղ եմ դրել, չգիտեմ ուր տանեմ, սա իսկապես աղբի ա վերածված, որովհետև սա չեն ուտում կենդանիները, և եթե ուզել եք լավություն անեք, բերելով դնելով այնտեղ, ասեմ, որ վատություն եք արել ցավոք։ Ես էլ գալով այդտեղ տեսնելով փաթաթված, արդեն վախեցա, սրտատրոփ մոտեցա, բացեցի, ինձ թվաց շներից ինչ-որ մեկին սպանել ու այդպես դրել են։ Արդեն ամենավատն եմ մտածում, լավ, եկեք, եկեք, եկեք աչքից ձեզ ներսում լցնեմ, կերե որ խելոք մնա։ Դե Զաբել գնացի, կուտեք, էստեղ ավելի հով ու ապահով ա։ Չէ, Ավրորա։ Որ անձրև բան գա, մի քիչ կանգնի, որ այդ մրերդ մաքրվի, եղավ։ Հա, սիրունս։ Դե գնացի։ Վախկոտիկ, հեսա այդ կողմի վրա կգամ։ Էստեղ ովքեր են։ Մի հատ նայեք, վաղուց չեք տեսել սիրունիկի պարը։ Չէ, սիրունիկ։ Ոյ, ոյ, ոյ։ Հա, փիսու, դու էլ ես պարում հիմա։ Այստեղ կեր, սիրունիկս։ Դու էլ այստեղ կեր, փիսու ջան։ Արի, արջու ջան։ Արի, մենք գնանք, թող սիրունիկն ու փիսոն ուտեն։ Դուք կերեք։ Հա, ի՞նչ ա։ Գամփռն ա, լավ, գամփրիկ, հիմա կկերակրեմ, արջուկ, չես կռիվ անում, անցա։ Գամփռը էգ ա։ Կարող ա չես լերջացված էգ ես, դրա համար որձերը պտտվում են։ Էս խեղճ գամփռները, որ ականջ չեն ունենում, մարդ չգիտի, ստերջացված են, թե ոչ, ինչ ա, ասա։ Արջուկ, դու գնա։ Մի վախեցի ու փախի, վախկոտ։ Չգիտեմ, պտտվում են էգի հետևից այս գամփրիկի։ Սպիտակ, արի։ Գամփրիկեր։ Եկեք երեք, հեն մեկը չթողեց էս կարիճնվին։ Ճնշում ա էն կարիճնվին։ Սևուկ, դու այդ վախկոտին վերցրու իջի ներքև կերեք, մինչև տեսնեմ Սպիտակն ու արջուկը երբ են գալիս, աչքիս այդ Նիհար գամփռս դեռ ջացված չի, որ այդքան որձ ա հետևից պտտվում։ Սևուկ, կարճ ասած, սպիտակին ու արջուկին վերևում տեսա, գիտեն, որ եկել եմ, գալու են ուտեն։ Այստեղ այսպես կերերը կլցնեմ, կգան կուտեն։ Դե Սևուկ ջան, այնքան ուշացրեցիր, մինչև խնդրեմ։ Այ գամփռն եկավ, հիմա բոլորը կուտի։ Արդեն դուք գիտեք։ Ես չեմ կարող։ Վախկոտ շներին ամենադժվարն է կերակրել, երբ չգիտես ինչպես կերը հասցնես։ Երբ ուղղակի քեզնից և կերից էլ փախչում են։ Ստիպված էստեղ լցրեցի, Սևուկը մտավ այնտեղ, գոնե նա կգա կուտի։ Եկավ ուտում ա Սևուկը։ Արջուկ, ինչ ես են կողմերը պտտվում, երբ որ այնտեղ լիքը կեր էի լցրել։ Արի լավ, արի քեզ էստեղ մի բուռ տամ, թե չէ կարող ա մինչև գնաս այնտեղ կեր մնացած չլինի։ Արի արջուկ։ Կեր, ես գնացի արջուկ։ Ոնց որտեղ խառն է այսօր։